Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում շնորհակալություն է հայտնել պաշտոնաթող գործընկերներին եւ հաջողություն մաղթել նորանշանակներին։ Արդեն նախարարությունում ներկայացրել եմ նորանշանակ նախարարներին՝ Արփինե Սարգսյանին եւ Դավիթ Խուդացյանին, որոնք արդեն կառավարության նիստին մասնակցում են, եւ ես շնորհավորում եմ նրանց եւ հաջողություններ եմ մաղթում։ Կառավարության նիստին առաջին անգամ է մասնակցում նաեւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ Մեսրոպ Մեսրոպյանը։ Գործադիրի ղեկավարը Մեսրոպյանին նույնպես ընտրվելու արդիվ շնորհավորել է։ Նորանշանակ նախարար Դավիթ Խուդատյանը կառավարության նիստում զեկուցել է Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություններ եւ լրացում կատարել մասին։ Նախագծով նախատեսում է ճանապարհների հիմնանորոգման համար տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության հատկացած միջոցներից կատարել վերաբաշխում 2 միլիարդ 860 միլիոն 300 հազար դրամի չափով եւ կառավարության ներքո նախատեսված միջոցներից ՏԿ նախարարությանը հատկացնել շուրջ 901 միլիոն դրամ։ Դրանք ուղղվելով նախագծում նշված ճանապարհահատվածների եւ տրանսպորտային օբյեկտների հիմնանորոգմանը, կառուցմանը, վերակառուցմանը, դրանց տեխնիկական եւ հեղինակային հսկողությանը, նախագծանախահաշվային փաստաթղթերի պատրաստմանը եւ փորձակնության ծառայությունների ձեռքբերմանը, ինչպես նաև արդեն ավարտված շինարարական աշխատանքների 5%-ների վճարմանը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը տեղեկացնում է նախագծով նախատեսված հիմնանորոգվող, կառուցվող ու վերակառուցվող ճանապարհների ընդհանուր երկարությունը 16 կիլոմետր է, որից 1.6 կիլոմետրը միջպետական նշանակության է, 8 կիլոմետրը հանրապետական, 6.4 կիլոմետրը տեղական նշանակության։ Դավիթ Խուդատյանը հավելեց, նախատեսված է հիմնանորոգել 3 կամուրջ եւ 1 հենապատ։ Վարչապետն էլ բարձրաձայնեց նորոգված ճանապարհներն առանց թույլտվության քանդելու հարցը։ Ես կոնկրետ դեպքերով հետաքրքրվել եմ, թե այդտեղ տրվել է թույլտվություն քանդելու կամ որևէ միջամտություն անելու, եւ պարզել եմ, որ այդ դեպքերում ոչ որևէ թույլտվություն չկա։ Այդ ընկալումը կա, որ դրան դեմին նա, հիմա ինչ անենք, որ պետությունը ճանապարհի վրա մի 500 միլիոն կամ մի միլիարդ փող է ծախսել, հիմա պետք է մի հատ հեռախոսի լարանս կասնենք, ոչինչ, սենց կքանդենք մի մետր լենությամբ, 2 մետր խորությամբ, հետո կծածկենք, թե պետությունը, հետո երևի կգա մի օր էլի ասֆալտ կանի։ Սա շատ լուրջ խնդրեմ է։ Գործադիրի ղեկավարը փաստերով է խոսում, զայրույթը զսպել չի կարողանում։ Տենց մեկը բերելա մի ավտո ավազ թափելա բանի մայթի վրա, այն մեկը բերելա, ասենք ենթադրենք, քար աշարել մայթի վրա, այն երրորդը ասֆալտի վրա բետոն է անում։ Ասենք, որ մարդուն ասես, ես ինչ ես անում, կնայեք, ասի, ինչ եմ անում, որ ասֆալտի վրա բետոն է անում, հասկանում եք։ Հետո այդ բետոնի մնացորդը մնում ասֆալտի վրա, կեսը մայթին, կեսը ճանապարհի վրա, կեսը գծանշման վրա, ու տենց ոնց որ ոչ մի բան չի եղել, թողում գնում ես իրանց տեղերին։ Ու որտեղի պաշտոնյային ասում ես, ես ինչ ա, նա մեզ որ ճպճպացնում ասում, իսկ ինչ ա, որ մարդ ա ավազա բերել, ա 7 կռազ ավազա թափե մայթի վրա, բաբա ինչ անի, որ ինչ ուր տանի այդ ավազը, կներեք արտահայտությանս ուր ուզում ա տանի։ Կառավարությունը հաստատեց նաև Արցախից բռնի տեղահանված անձանց աջակցության նոր ծրագիրը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրչյանը նշեց, 40+10,000 դրամ աջակցության ծրագիրը կիրականացվի մինչև այս տարվա դեկտեմբերը ներառյալ։ Հունվարից աջակցության ծրագիրը կփոխվի։ Առաջարկում են 2025 թվականի հունվարից դեկտեմբեր ամիսների համար հաստատել նորացված աջակցության ծրագիր, որով տարվա ընթացքում մենք աստիճանաբար կնվազեցնենք ընդհանրական բնույթի աջակցության, բայց կբարձրացնենք աջակցության հասցեականությունը, շեշտելով հատուկ առանձին թիրախ խմբերի։ Այսպիսով 2025 թվականի հունվար-մարտ ամիսներին տրամադրվող սոցիական աջակցության ամսական չափը կկազմի 50,000 դրամ։ Այս ամիսների ընթացքում մինչև մարտ ըստ էության աջակցության շահառուների շրջանակը կլինի գրեթե նույնը, ինչ եղել է 2024 թվականին, այստեղ շատ փոփոխություն չի լինի։ Արցախից բռնի տեղահանվածների մի մասն ապրիլ ամսից աստիճանաբար կզրկվի տրամադրվող աջակցությունից։ 2025 թվականի ապրիլ-հունիս ամիսը ներառյալ մենք առաջարկում ենք սոցիական աջակցության չափը սահմանել 40,000 դրամ, միաժամանակ հասցեագրել բռնի տեղահանված առանձին խմբերի հետևյալ անձանց, մինչև 18 տարեկան երեխաներին կամ պարտադիր կրթություն ստացող 18 տարին լրացած անձանց, 63 և ավել
տարիք ունեցող անձանց կամ կերակրողին կորցրածներին, ինչպես նաև առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց։ Իսկ 2025 թվականի հուլիս դեկտեմբեր ամիսը ներառյալ աջակցությունը կշարունակենք նույն խմբերի համար, սակայն 30,000 դրամի չափով։ Փաշինյանին հետաքրքրում է. Մարտից հետո ինչ է տեղի ունենում։ Մարտից հետո մենք ասում ենք, որ 50,000-ի փոխարեն մենք կիջեցնենք, կդարձնենք 40,000, բայց կոնկրետ թիրախային խմբերին։ Կարճ ասած, այս սոցիալական խմբերից դուրս այլևս ոչ մեկ գումարը չի ստանա։ Չեն ստանա։ Կառավարությունը հավանություն տվեց նախարար Անդրեասյանի ներկայացրած նախագծին, ըստ որի 2024 թվականի բյուջեով կապիտալ ծրագրերի իրականացման համար ԿԳՄՍ նախարարությանը հատկացված միջոցների հաշվին կկատարվի վերաբաշխում ավելի քան 1 միլիարդ 700 միլիոն դրամի չափով։ Հասմիկ Վահրադյան, Արմալուր։